Papa, to jest haki, kiedyś ktoś? Co mam nawet mi poker dragan, emocjoner, pochącem, bolorim. A jest Facebookian, 20 sekund, honing. Haki, kiedyś ktoś? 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 Մեր ամենահազոր այսօրվա զենքերն են, որը որ կարող են կիրառել թուրքերի դեմ, նոնց կարան չարություն անեն ու գորան, որ բոլորը կփախեն։ Սևան, Սևան, մեր սիրուն Սևան, շատ լավ եղանակը ամտիր, արև տակ, չգիտեմ ինչու մարդ չկա Սևանում, բայց մենք այստեղ ենք։ Ժողովուրդ, ինչի՞ չեք տոնում մեր Հանրապետության տոնը, Հանգստյան նոր, ինչ է։ Ինձ է պուսիքնա։ Հեմ մայրեմ ձյան, ոնց եք։ Լավ են։ Ինանք թուրքերին կշեք մեր հողերից։ Հա։ Միատ, որ դուք երկուսով չարություն անեք ճվակ գորակ, որոր թուրքերը կպախնեն մի 50 կիլոմետր հաստատ Հայաստանից Արարատը կթրնի հիմա, չէ Արարատ ջան, ապրես դու, հարիք, գնացեք ավազների մեջ, լավ, իչի լավ, համ կիչ ես կող ուզում եմ ծեստամ ձեզ լողափը, Արարատ իչի, Ելը գնացեք սեղանի մոտ ես ագալսը։ Լողափում էլ մարդ չկա։ Մեր բանը։ Այյ, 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 ոմ չավարդում ավոտերը։ Մարյամ, ինչի է կարստեղ, ես կիրասի գնա սեղանի մոտ։ Ես գալիս եմ, ես լողափն եմ, չս կարի գեմ։ Միատ մարդ չկա։ Միայն մենք ենք այնպես որ բոլորին հրավիրում ենք Սևան, լավ եղանակին, բայելելում։ Դե այս կանա։ Այդ ուղություն բոլորին, շնարավոր բոլորին տանում։